Պարոն Խաչմյան, հիմա ստացվում է դուք մոտեցել եք այդ շղթային։ Այնտեղ է ցուցմունք, որ ասել է։ Չէ, ինձ հիմա էնքան էլ դնենք մի կողմ էլ ինչ այնտեղ ասել եք։ Հարցս հետևյալն է։ Դուք փաստորեն մոտեցել եք շղթային, սկսել եք կազմաքանդել, դուք, որտեղ նոր եք ասում։ Հա, արել եք։ Որ այնտեղ ասում է։ Պարոն դատավոր։ Այնտեղ ուրիշ մարդ է ասում։ Չէ, ես եմ ասում։ Հա, ձեր պաշտպանին ասում եք, այնտեղ ասում է, ձեզ ընդամենը պաշտպանը հարց է ասում է, այն ինչ որ եղել է, ճշմարտությունը այստեղ ասեք, դուք մոտեցել, փորձել եք կազմաքանդել այդ շղթան։ Ճիշտ եք հասկանում։ Շնորհակալություն, պատվարժան։ Այո։ Խնդրեմ։ Ես եմ որ նայեցի, այդտեղ ոնց ասում են, այդ ձևը։ Իսկ ստեղ որ ասում են, պարոն դատավոր, հարցերի հետ կապված շատ եմ լարվում, այն որ հետո բաներ կար, որ իրոք չէի հիշում։ Հիմա ես այնտեղ որ ասել եմ, ինձ ոչ մեկ ստիպողաբար ոչ մի բան չի եղել։ Այն վաղ հիշել եմ, այնտեղ ասել եմ։ Հարցը նրանում է, որ երկար ժամանակ անցել։ Ինչքան երկար ժամանակ։ Դե Վահան, թող ասի ավարտի, բոլոր հարցերը կուղղեմ ձեզ։ Հարցեր կա, որ տալիս են, որ պատասխանում եմ, չեմ հիշել։ Իրոք անկեղծ չեմ հիշել, դա ընդհանուր խնդիր։ Իմ հետ կապված որ հարցին չի հիշելու հետ կապված եմ պատասխանել նման ձև։ Իրոք ես այդ ձև եմ ասում։ Չեմ, բաներ կա, որ իրոք չեմ հիշում։ Հիմա որ տեսագրությունը դրեցին, լսեցի, այն ժամանակ հա ինչ։ Այսինքն հիշեցիք, որ տեսագրությունը տեսաք, հիշեցիք, որ իրականում մոտեցել եք։ Շղթա եք փորձել կազմաքանդել։ Այ հիմա այդ եք պնդում, պարոն Խաչմյան։ Թե ենթադրում եք, որ եթե այն ժամանակ ասել եք, ուրեմն այն ժամանակ ավելի լավ եք հիշում, թե նայելուց հիշեցիք, որ իրականում Չէ, մոտեցել այն ժամանակ ենթադրել չէ, այն ժամանակ որ ասել եմ, Հիմա, հիմա, հիմա որ նայում Այն ժամանակ, իմ ասած այն ժամանակ ինչ որ ասել եմ, բուն, այն որ լավ հիշել եմ, ասել եմ, էդ այ իմ ասած, ինչ կա ասել եմ։ Հարցեր կա, որ ստեղ, ասենք, որ տվել են, սենց։ Պարոն Խաչմյան, ճիշտ եմ ասում, որ հիմա ստացվում ինչ-որ բաներ չեք հիշում։ Հա, էդ եք ուզում ասել։ Հա, հարցա։ Իսկ կարող է, որ օրինակ մինչև հարցաքննություն սկսելը քննիչի հետ առանձնազրույց եք ունեցել։ Հիշում եք, թե չէ։ Ոչ, ոչ։ Այդ բայց հստակ հիշում եք, որ տենց բան չի եղել։ Պարոն փաստաբան, մի ասում եմ ձեզ, էլի։ Այդ ոնց օրինակ, էլի։ Մի հատ ես էդ եմ ուզում հասկանալ, պատվարժան դատարան։ Հարցս հստակ է, հա, ձևակերպ։ Իմ համար, պարոն Խաչմյան, հստակ է մի բան, 20 տարվա ոստիկանը եկել է դատարանի առջև, կանգնել է, կանգնել է մեր առջև։ Այն ժամանակ կանգնած ա եղել, մի հատ քննիչի առջև կանգնած է չի եղել, նստած ա եղել։ Հիմա դուք ինձ ուզում եք ասել, որ այն ինչը կապված է այդ քննիչի հետ կապված, ամեն ինչ իդեալական հիշում եք, ամեն ինչ։ Այ հիմա չեք հիշում։ Քննիչի հետ կապված իդեալական չէ, եք նման ձևի ասում։ Բա ստացվում է այն ինչը պնդում եք։ Չէ, չէ, նման ձև մի ասեք, էլի ուղղակի։ Այսինքն քննիչը ինչ հարց տվել է։ Լռություն։ Գիտեք հարցը ինչու՞մ է։ Այն ինչ այստեղ ասել եք, դուք իրականում ասել եք ճիշտ, որովհետև տեսագրություններով երևում է, որ դուք ինչ չեք մոտեցել։ Հիմա դուք նայել եք այդ տեսագրությունը ու ասում եք, ես հիշեցի, որ նման բան ա եղել։ Այս հա ոնց կբացատրեք։ Ու մենք խնդրելու ենք բնականաբար, որ այդ տեսագրությունը եղավ, Հստակ է։ հաստատի ովքեր են մեզ մոտենում, ու այս մարդը չկա այդտեղ, ինձ հիմա կանգնել, ասում են, ինքը եղել է։ Որովհետև ինքը մտածում է, որ եթե իր առաջին ցուցմունքում ասել է, ուրեմն հիմա պիտի նույնը պնդի։ Կարող է Մարինա, որ պարզվի, հիշեք, որ դուք իրական Լևոն Քոչարյանին տեսել եք, դուք գազել ավտոմեքենան, հիշում եք այդ օրը։ Գազել ավտոմեքենա, հիշում եք այդ օրը, որ Լևոն Քոչարյանին ուզում են նստեցնել գազել մակնիշի ավտոմեքենա, հիշում եք տենց բան։ Ոչ, ես Չեք հիշում։ Ոչ, ես մի բան կա, դուք որ հարցը տվեցիք մինչև Բերմանի հետ կապված ինչ մեքենային ռստանցնում, բան արել, ինչ ես ձեզ այն ժամանակ էլ ասեցի, որ չեմ տեսել։ Պարոն Խաչմյան, մի հատ բան ասեմ, էլի ձեզ Մոտենալ, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, թույլ կտաք ավարտեմ։ Մոտենալ շղթային, ասենք, մոտենալ շղթային, տես ես ասել էի չեմ մոտենում, որ ասեմ մոտենալ շղթային, բայց այն որ Բերմանի հետ կապված տանել, եթե ձեր ասածը էդ ա։ Պարոն Խաչմյան, այդ շղթային գիտեք, չէ, որ ասում եք մոտենալ շղթային, Շղթան ինչ է, չէ՞, ենթադրում եմ դուք էլ եք համակարծիք, դա մարդիկ են իրար կողք կանգնած, ճիշտ է։ Լևոն Քոչարյան այդ շղթայում եղել է, թե չէ։ Հա, որ միացրեցին էս։ Այդ միացրեցին ինչի հետ եք, էլի որ միացրեցին, մեղքը պարզաբանում։ Հա, Պարոն փաստաբան, որովհետև մի բան ասեմ, էլի, հիմա որ միացնենք, ասում եք, 5 անգամ ասում եք, ես ձեզ էլ եմ ասում, չեմ հիմա որ միացնենք տեսանյութ, դուք այդտեղ չլինեք, Ասում ինչ եք չեմ եղել։ Բա ո՞նց ենք հիմա այս սրանից հետո տենց ասելու։ Հարցս, փաստորեն դուք հստակ հիմա պնդում եք, որ դուք Լևոն Քոչարյանին եկել եք, փորձել եք շղթայից կազմաքանդել, հա՞։ Որի ընթացքում ես հրել եմ, Հա, որտեղ այդ էլ եք ասում, ասում են հրել են ձեզ։ Դուք ֆիզիկական բռնության չեք ենթարկվել, բայց ձեզ խոչընդոտել են։ Քննիչն ասում է խոչընդոտելը որն է, ասում եք հրել են։ Էդ էլ եք պնդում։ Որը չեք պնդել կես ժամ առաջ, բայց հիմա ասում եք սա սկսել եք վերհիշել։ Տենց բան ա եղել։ Եթե այնտեղ ասել են, Ես հարցը քննություն չեմ։